Հաղթանակի եւ խաղաղության տոնի արթիվ վարչապետ Նիկոլ Փաշինյանն ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի եւ Օրենս Դիրու գործադիր Մարմնի անդամների ուղեկցությամբ այցելել է հաղթանակ զբոսայգի։ Փաշինյանը մոտեցել է զբոսայգի ժամանած վետերաններին, շնորհավորել նրանց տոնական օրվա արթիվ եւ մաղթել առողջություն։ Հաղթանակի եւ խաղաղության օրվա կապակցությամբ Դեսպան Քվինը եւ գնդապետ Սիլա Հարգանքի Տուրքեն մատուցել երկրորդ աշխարհամարտի հայերոսների հիշատակին ծաղկեպսակներով Երևանի հաղթանակ զբոսայգու անմար գրակի մոտ։ Այս մասին ասվում է Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ դեսպանատան տարածած հաղորդագրության մեջ։ Մոսկվան եւ Երևանը համաձայնեցրել են Հայաստանի որոշ մարզերից ռուս զինվորականների եւ սահմանապահների դուրսբերումը, հայտարել է Կրեմլի ներկայացուցիչ Դմիտրի Պեսկովը, իրոք պայմանավորված է նրանով, որ պայմանները փոխվել են։ Փաշինյանն ու Պուտինը համաձայնեցրել են այդ հարցը հայկական կողմի խնդրանքով, ռուս սահմանապահները կմնան Իրան եւ Թուրքիայի հետ սահմանին, ավելել է նա։ Աշխատանքային այցով ԱՄՆ Կալիֆոռնիա նահանգում գտնվող նախագահ Վահագն Խաչատուրյանը Սիլիկոնային հովտում այցելել է Սինոպսիս ընկերություն։ Ընկերության նախագահ եւ գործադիր տնօրեն Սասին Ղազի հետ հանդիպման հարաբերության նախագահը բարձր է գնահատել շուրջ 2 տասնամյակ բարձր տեխնոլոգիաների կրթության, սոցիալական եւ այլ ոլորտներում Սինոպսիսի ակտիվ գործունեությունն ու հայաստանյան կողմի հետ արդյունավետ համագործակցությունը։ Եվրամիության անդամ երկրների դեսպանները մայիսի 8-ին Բրյուսելում հերթական անգամ քննարկել են իրավիճակը Վրաստանում եւ ի թիվս այլ բաների հնարավոր միջոցները, որոնք կարող են ձեռնարկվել օտարերկրյա գործակալների մասին օրենքի օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրինագծի հաստատման դեպքում։ Դեսպանները քննարկել են Վրաստանի համար ազատ վիզային ռեժիմի կասեցման հարցը։ Մաքս Վեբերը դժգոհ մնացել Չեմպիոնների լիգայի կիսաեզրափակչի մրցավարությունից, Չեմպիոնների լիգայի կիսաեզրափակչի պատասխան խաղում Ռեալը հաղթել է Բավարիային եւ երկու հանդիպումների արդյունքում դուրս է եկել եզրափակիչ։ Մենք բոլորս ցանկանում ենք տեսնել գերմանական եզրափակիչ, բոլորը բացի Լեհ մրցավարներից, ասել է Բավարիայի մարզական տնօրենը։